Վերջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, Կիրակ Նորյա մեր ծրագիրը կրկին եթերում է եւ հասկանում եք, որ ավանդույթը չխախտելով տաղավար ենք հրավիրել Աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Բարև ձեզ Տիկին Լուսիա։ Օրը բարի բոլորից։ Օրորի հետաքրքիր իրադարձությունների ենք ականատես լինում։ Մարդիկ իհարկե շատ էսպես մտահոգ են, բայց նաեւ ուզում են ձեզանից լավատեսական էսպես լիցքեր ստանալ։ Հիմքեր ունեն դրա համար։ Միշտ պետք է ունենանք ամեն օրը, որտեղ ամեն օր Աստծո օրն է։ Ամեն օր արևը կա, լույսը կա, արթնանում ենք, վատը կա, չարը կա, զուգահեռ գնում ամբողջ աշխարհումյան Հայաստանում չի ուղղակի մեր մոտ հարվածը շատ փիստվես թվալով թե ամենավատը մերն է, բայց այդպես չի, ամբողջ երկրում հովատ վիճակ, որտեղ ասել եմ ինչի համար այդպես տիրոջ կալն է մոտենում։ Ու նորից էլի կասեմ, ես մի ժամանակ կարող եմ ներողություն խնդրել, բայց հիմա չեմ ասի, որտեղ վստահ եմ ասում, վստահ, ով ինչ կուզենա, կասի։ Փաշինյանի հայտնվելը նրա համար էր, որպեսզի մեր ամբողջ հայ ժողովրդի դեմքը բացվեր։ Վերջ։ Մենք ճանաչեցինք մենք ով ենք, քանի որ մենք ծովից տարել ենք մի փոքրիկ, անդադ պետք է մեր անցյալի պատմությունը այն թագավորների ժամանակվանից նայենք։ Ինչի համար այդքան հսկայական պետությունների միջև բյուզանդա հասած, մենք դառել ենք մի փոքր, դա եկա մեր դավաճանությունների շնորհիվ, որ որդիները հայրերին դավաճանեցին միջև անգամ, կինը ամուսնուն դավաճանեցին, որ պետություններ գնաց մեր ձեռքից, մեր երկիրը, ու նույնն էլ հիմա է գնում, նորից կրկնում եմ, վարչապետի որպես երկբորակ նշան, եկավ, որպեսզի մեր ժողովրդի դեմքը բացի, որպես օդի նշան։ Հիմա բացվեց։ Ինքը ինչ արեց, 5 կլանից մեզ ազատեց, մենք ուրախացանք, լաց եղանք ուրախությունից, հիմա մի կողմ մենք արդեն պետք է անենք ինչ որ պետք է ամեն մարդ իր ընտանիքում, քանի որ ամուսնալուծություններն էլ է շատ շատացել, որտեղ բոլորին իր տան մեջ իր ընդունումը, որ ինքը ամենից մեծն է, ամեն ինչ ճիշտն է, տան թագավորն ինքն է, թեկին թե տղամարդ։ Եվ կորոնան էլ հենց այնպես չեղավ, հենց այդ նույն տարիներին 18-19 թվականներին որ ամբողջ աշխարհում էլի տիրոջից հեռացել է ժողովուրդը աշխարհի, քթանցքները փակ էր, ու տեսեք այն ժամանակ որ ինչքան բաներ փակվեց, այն սկզբի իմ հաղորդումներին էլ այստեղ են որ ասեցի այդքան մի վախեցեք, մի այդքան լարվեք, տաշի տնբլարեք, շատ անհասկացողներ գրեցին, հիշում եք բաժակից էլ վաղուց չեմ ասում 200 գրամ Մարդիկ մահանում են, մարդիկ վարակ ունեն, դուք ասում եք տաշի տնբել, այո, եթե լուսինը չարա, խավարման ժամանակ նախ ոչ մի բանը չար չի, մենք ենք չար ստեղծում, եթե դու այդ չարի դեմ ուրախանում ես, կատակում ես, պարում ես, տաշի տնբել ես անում, ինքը վախենալու է քեզանից։ Այդ դրա համար է ասում տաշի տնբել արեք, նույնն էլ հիմա, մարդ մահանում է, կողքից մարդ ծնվում է, կյանք ընթանում, այդ օրինաչափությունը այդպես է։ Այո, եւ պիտի ասեմ, որ մարդիկ այնուամենայնիվ, չնայած այդ ամենին, փորձում են մնալ լավատես, հավատում են, որ պիտի վաղը լույս բացվի։ Այո, ժամանակը մի քիչ պետք անցնի։ Այս ինչ որ եղավ մեր երկրի վրա, դա պետք է լիներ։ Պահն էր հասունացել ամեն ինչի, պահն էր հասունացել այդ մեր 30 տարիներում ինչ եղել էր, 18-19 տարի ինչ եղել էր, որպեսզի հայտնվի ոմն մեկը, ես չեմ ուզում ասեմ Նիկոլ Փաշինյան, ոմն մեկը հայտնվեր, որ այդ վիճակից մեզ հաներ։ Դեռելի է բաներ լինելու, բայց ես գիտեմ, որ այդ հարցը դուք տալու եք, ինչը որ եղել է 2005 թվականից, հա, այնտեղ սահմանադրության փոփոխություններ 11 թվականին, ինչալուց ես նայել եմ, ես վերջերս շատ բան նայեցի, որ տեսեք, որ օրերն է, 2 անգամ էլ սահմանադրություն փոխվեց, շատ բաց լուսնային օր է փոխվել, մի անգամ 15 օրեկան էլ լուսին է, որ ահավոր վատ օր է համարվել սատանիցկի օրեր, մագիչեսկի օրեր, որ օծնա, որ կտրում է, մարդու մեջ օծը կա, խայթում է, ինքն իրեն խայթում է, պետք է մաքրվեր, և վերջի սահմանադրությունը, որ փոխվեց,
էլի լուսին եղել է 19 օրեկան, չորեքշաբթի օր, էլի նորից սատանիստի օր էր դա համարվում։ Շատ վատ օրեր ընտրվեց սահմանադրությունը, որ փոխվեց, դրա համար միջև մենք այս օրին ենք։ Բայց հիմա էլ որ փոխվի ավելի ճիշտ կլինի։ Այսինքն նոր սահմանադրություն մեզ անհրաժեշտ։ Նոր ես տարվա սկզբից եմ ասել անցյալ տարի 20 թվականին պետքա փոխվի սահմանադրություն։ Զինանշանը դա շատ կարևոր է, մեր հիմնը դա շատ կարևոր է, բայց այս քանի զինանշանի մեր այդ գերբի պատկերներն եմ տեսնում սարկած, այդքան ճիշտ չեն։ Ամենքն իր բանով ինքը ճիշտ է։ Օրհներքի մասին պետք է փոխել նոր օրհներք։ Պետքա փոխեն, այո, այս զեյթունցիները լավ են, այդ խրոխտ բան պետք է, բայց այս զինանշանը ինչը որ հիմա կա եւ շատերն էլ մեր առույցը պարաված անատամա, քյավթարա։ Պետք է լուսավոր լինի, որ տեսնենք ու վախենանք։ Զինվորականների գերբներն են ուրիշ, նա էլ այդքան ուժեղ չի։ Մենակ կպել ենք Հայաստանին, շատ բաներ պետքա փոխվի, վերածնունդ է սկսվում։ Հիմա է այդ ժամանակաշրջանը։ Այն երկրորդ սահմանադրությունը, որ փոխվեց, երկրորդ անգամ որ փոխվեց, այլի նույն sense ընթացքում էր, Յուպիտերը գտնվում էր ձգամից, ոնց որ հիմա է օրենքը, եւ օրենքի խախտում իրենց ուզած ձևով, ու շատ փիս օրեր ընտրված։ Ես չեմ հասկանում ով է դրանց ասում, որ էսի մեկ եղել է շաբաթ օր, մեկն եղել է չորեքշաբթի օր, երկու օրն էլ վատ օրեր է համարվել։ Ամբողջ աշխարհը, բոլոր թագավորները, բոլոր է, ես Պուտինն էլ եմ թագավոր համարում, Ռեգանին էլ, Ժիրինովսկին էլ, բոլորին, իրանք ունեցել են իրանց աստղաբանները, իրանց մոգերը, ամեն ինչ, եթե մարդ իր սեփական մերսողը ունի, չպետք է ունի իր վարսավերն ունի, դա էլ պետք է ունենա, որ օրենքներ տասի, որ այս ինչ օրն ավել է, մերոնք չեն լսում, որտեղ ամենագետը։ Այո, եւ պատահական չէ նամակների այն մեծ խոսքը, ինչը սկսում է դեպի մեր ալիք, դեպի Բաց TV, Տիկին Լուսի Հակոբյանին, մարդիկ անընդհատ դիմում են, ստացել եք չէ՞ նորից նոր նամակներ։ Հա, բայց հետաքրքիր բաներ եմ ընտրել հավատքի համար, որ մի քանի հոգի շատերը հիմա մի կնոջը բարև ձեզ կարդացի ձեր գրածը եւ մի բան մտածեցի թե իմ մասին էր գրված բաներ եմ գրում իհարկե պատասխաններն էլ հաղթարել եմ շատ հիվանդություններ վիրահատվել եմ մի քանի անգամ բայց երբեք չեմ չարացել տեսեք ամեն ու երբ որ ինքը վիրահատվել է այս կինո դժվար կյանք ունեցել իր այդ դժվարությունները ուրիշի վրա չի բարթել այսինքն իր մեղք ուրիշի վրա չի բարթել այսինքն աշխատել է տանել իր մեղքի իր հետ այո չի չարացի ամեն վիրահատության մտնելիս աղոթել է որ խնդրել Աստծուն որ օգնի երեխաներից տեսնելու եւս մի հնարավորություն տա ես ի սրտե հավատում եմ Աստծո զորությանը այո եւ ես գրել եմ Աստված քեզ շատ է սիրում դրա համար քեզ պահել է որովհետեւ դու հավատքով աղոթել ես բայց այդ այն չի որ չէ որ ասում ես միջև վերջ ձեզ հետ կլինեմ բայց որ դեղն ես ընկնում նոր ես ինձ հիշում դա սխալ է շատ Իհարկե Աստծուն միշտ պիտի հիշես ու աղոթես։ Միշտ ամեն Աստծո ոնց որ ասում են, ու որ մեր երկիրը լրիվ չկործանվեց, որտեվ գնում էր դրան, գնում էր։ Իրոք գնում էր։ Այս մեր վերջին պատերազմը, որ եղավ, ես ասել եմ, դա պատերազմ չէ։ Այ նման կանանց, նման մարդկանց աղոթքների շնորհիվ է պահվել։ Դե ես ասում եմ, ամենևին էլ պատահական չեն այդ նամակները, որ ստանում եք եւ դրանց մեջ շատ են իսկապես հետաքրքիր նամակները։ Էլի եմ ուզում այտենց հավատքի համար կարդամ։ Նույն գովքը սկզբի թողնենք, այդ գիտեք բնականա պիտի լինի։ Ուզում եմ ձեզ ասեմ, որ այս տարի մեր ամուսնության 25-ամյակն է։ Եվ եկեղեցով ամուսնացած չենք, որոշեցինք ամուսնուց հետ եկեղեցում փսակադրվել։ Հրաշալի միտք։ Իսկ ես երիտասարդներին ասում եմ, տարեք ձեր երեխաներին կնքեք, մկրտություն պարտադիր ես, բայց չեն կնա։ Ինչու՞ Տիկին Լուսի, ինչի՞ մարդիկ շեղվել եկեղեցու։ Հավատ չունեն, ոչ թե հավատ չունեն, այլ հավատ չունեն քահանայի հանդեպ, ոչ թե եկեղեցու հանդեպ։ Քահանան քաղաքականության մեջ պետքա քիթը մտցնի։ Մենք այս վերջերս մի եկեղեցի եղանք, շատ տեղեր են գնում, տեղի քահանան քիչնում կռիվան ենք իրար հետ։ Արդեն անում ենք։ Այնից սխալ բաներ, իրան քահանայը վայել, հոգևորականի վայել չպահեց։ Ու բոլոր կանայքովից հարցակվեցինք վրան, ամոթից ցեն չհանեց արդեն։ Դե ես ասում եմ, ոչ միայն մի քահանան կամ երկու քահանան կարող են եղանակ ստեղծել։ Շատերը կա։ Շատերը։ Մի քանի քահանա է, որ լավն են, իրոք հոգևորական են։ Իրոք։ Եվ դա իհարկե շատ խանգարում է։
Որոշեցի կիսվեմ ձեզ հետ, այստեղ նկարել է իր աղոթքը, խաչը, որ այ Աստված օրհնես ընտանիքը, եթե որոշել են իրանք հիմա եկեղեցով։ Սա արդեն 25, հետո 50, իհարկե 100 տարի իրար հետ չեն ապրում, դա Աստված ապրեն, են ոսկե հարսանիք, արծաթազգ հարսանիք, հետո ոսկե հարսանիք, չէ։ Իրանք եթե 25 տարի միասին ապրել են ու հիմա որոշել են եկեղեցիով փսակադրվեն, նշանակում է այս միությունը այսպես ամուր է լինելու եւ իրենց ընտանիք ամուր է լինելու եւ Աստված կօրհնես ընտանիքը եւ այս զույգերին։ Այո։ Տեսակ ինչ փոքրիկ բաներ եմ ձեզ կարդում, որ մարդիկ իմանան, որ այսպեսի մարդիկ էլ կան, էլի նորից կասեմ, այս մարդկանց աղոթքների շնորհիվ, որ մեր երկիրը հիմա էլ կա։ Հիմա էլ կա, որտեղ առաջինը խփում է Հայաստանը, որպես արարչագործական երկիր, հետո Երուսաղեմը, Իսրայելը։ Այո։ Տեսեք, որտեղից որտեղ երկուսս էլ ինչ երկրներ են համարվում։ Իրանք էլ են այսքան, մենք էլ ենք այսքան։ Ընդեղ էլ է հարվածներ գնում, ստեղ էլ է հարվածներ։ Ընդեղ էլ մարդիկ կան, որ մեղավոր չեն, պետք չէ վերևի գլուխներն են սխալները։ Բայց այդ վերևի գլուխները երկար են շարունակելու այս շիլաշփոթը։ Եթե մեր Հայաստանի համար է կասում, դեր կգնա, բայց այդ գլուխը ասում են ցուկը գլխիցա չէ նեղում։ Այդ իրանք չպետք է գան։ Իրենց վատ կլինի։ Իրանք չգիտեն, որ իրենց վատ է լինելու։ Այո։ Անցածը, որ գնացել է, չպետք է հետ կա։ Հիմա իրանք շատ գործեր են անում, ագիտացիան շատ է գնում, ես ասել եմ ձեզ, արդեն 90%-ն է, մի ժամանակ 80 օր, հիմա 90%-ը գնում է դեսինֆորմացիա, պրեսա։ Ամեն ինչ իրանք անելու են, որտեղ ինձ գալիս խոսակցությունները հասնում է, ոչ թե ժողովրդի կոնկրետ մարդկանցից, որ ամեն ինչ անելու են դեպի վատը, որ վարչապետին վատ լինի։ Ես վերջին անգամ ասում եմ, պարոն Խուշչյան, վարչապետին ոչինչ, ես ոչ բարեկամս է, ոչ ազգականս է, ոչ էլ չգիտեմ ինչ, ես իրականությունն եմ նա, ռեալը։ Եթե մենք ընտրել ենք, թող աշխատի։ Դե վարչապետի մասին իսկապես Քանի որ կողքը դավաճանությունը շատ է, մարդը չի կարողանում աշխատի, չի կարողանում, ձեռքերը կապած է։ Հիմա այնտեղ կասեն, որտեվ էտել են, եթե չի կարում, թող դուրս գա, ես էլ եմ ասում։ Հիմա որ ինքը դուրս է եկել վարչապետի ժամանակ, որ տենց է սահմանադրությունը տենց է, չէ, ընտրություն որ պետք է լինի, դուրս է եկել, որ հետո նորից տեսնենք ով կընտրվի։ Այ ինքը էլի համարվում է հին զոնայի մեջ, դուրս է կամ հինն է։ Հիմա պետք է նորը գա։ Տեսեք, դուք ասում եք նորը պիտի գա, բայց այդ նորը գալու համար պիտի նաև պայմաններ ստեղծվեն։ Այնքան ով էլ որ եկավ, շատ դժվար է իր համար լինելու։ Շատ դժվար է լինելու, որտեղ այնքան աղտոտված, կեղտոտված ամեն ինչը հիմա Հայաստանում, պետք է լրիվ մաքրի։ Ես հիշում եք ասել ես սկզբից առաջին սահմանադրականի փոփոխություն։ Ինչի է ձգտվում։ Իրավական մարմինների դատավարներ, դատավորներ դրանց փոփոխություն շատ պետք, որտեղ ամբողջ 5 կլանը նստած է, դրա համար ոչ ոք չի դատվում։ Բայց տեսեք, հները հիմա այնքան են ակտիվացել, որ մեզանից շատերը հավատում են, որ նրանց հաղթանակը Ինչքան ուզում են թող ակտիվանան։ կապ չունի։ Թող ակտիվանան, իրանք հիմա կգան մոտենում են, իբր երեք չառաջ որ ես Գյումրիում է, այնտեղ պլակատները տեսա կախած էր, ոչ ոք համաձայն չի։ Պատական փողոցում մարդ են բռն, շատերն այնտեղ ասում են չեն գնում ընտրության, ոչ մեկին չենք հավատում, ոչ մեկին հերիքա մեզ խաբեն, բայց ասում եմ դա սխալ է, գնացեք, գոնե ինչ որ մեկին ընտրեք, ձեր ձայները իրան կեղծելու են, ոնց որ միշտ է եղել։ Այսինքն ձեր խոսքերով ասած հների վերադարձը բացառվում է։ Իրանք կգան մոտ, արդեն դրան առջև կանգնել են, ժողովուրդը տենց հավատով արդեն մենք հասանք, բայց դուրը չի բացվի իրենց առաջ։ Այդ դեպքում նորոտը կարող է։ Ինձ տղաները հիմա չգիտեմ կարելի է նման բաներ, ախր հիմնավոր եմ ասում է։ Տղաները այնքան տղաներ են լուրջ մարդիկ, որ ինչ որ կուսակցությունից, բայց ոչ վարչապետի։ Գալիս են ծնկաչոք խնդրում էր, որպեսզի ընտրեն իրանց ղեկավարին եւ գումար են առաջարկում։ Դա զարմանալի է, բայց դա ռեալ փաստ է, իրողություն։ Մի հոգի չի, երկու հոգի չի, ռեալներով գնում են նույն բանն, գյուղերը ստե քաղաքում են նույն բանն, զանգում են, ասում են, հիմա ինչ անենք, ասում լսեք քո սրտի ձայնին, վերջ։ Քո խիղճը ոնց կհուշի, ես չեմ ասել սրան ընտրի կամ նրան ընտրի։ Տիկին ուզա, երևի նկատել եք, որ չնայած այդ ամենին, հիմա երբ գնում ես հոգևոր կենտրոններ, եկեղեցիներ, ասենք ժամեր,
Տեսնում ես, որ այնուամենայնիվ մեծ հատի մարդիկ են կանգնած, սպասում են, չէ, իրեն ժամին։ Այսինքն հավատը դեռ կա։ Կա եկեղեցիում գնում են մարդիկ, ոչ չեն գնում։ Ես ինքս էլ մեծ հավատք ունեմ։ Մենք այդքան ուխտագնացության են գնում, տեսնում եմ, բայց պակասել են։ Պակասել է։ Շատ են պակասել։ Էլ ինչի, այս անկվան այս պասը, որ եղավ առաջվանը չէր, այդքան տարիներ, որ մենք ունեցել ենք։ Եկեղեցու մեջ էլ են քաղաքականությունից խոսում։ Ճիշտ է, բայց փոխարենը ավելացել է, զգալիորեն ավելացել են անհավատների թիվն ու քանակը։ Աղանդավորներից է, ես էլ նորից կրկնում եմ մեր հայրերի մեղավորությունը, որտեղ եկեղեցին շատեր առաջ դուռ է փակում, որ իրավունք չունի, որոնց թվում նաև ես։ Նույնիսկ Ես ասել եմ, շատ եմ ասում։ Բայց ամեն դուռ փակելով եկեղեցին իրեն է վնաս հասցնում։ Ինքը տենց է որոշել, որտեղ եկեղեցին համարում է իրան տուն։ Եկեղեցին Աստծո տունն է, ոչ մի քահանայի տուն չի։ Ու եկեղեցին քահանան իրավունք չունի ինչ որ մեկին ով ուզում այն վերջի հանցագործն լինի, ասի դուրս արի եկեղեցուց։ Միգուցե մարդն եկել է մեղքերի թողություն անի։ Այսինքն իր վերջին հնարավորությունն է։ Կարող է եկեղեցի չգնաս, արի գլուխ գնա, ինչպես Հիսուսը գնաց Ժարի քարի մոտ ծնկ եկավ ու խնդրում էր վերջը։ Մեզ մոտ հիմա շատերը Հուդա են, Հուդա։ Դավաճան Հուդային 30 արծաթով վաճառվում են, շատերը, հետո դավաղ իրանց քթից է գալու, չեն հասկանում, ախր այսօր էլ կերար, լավ, այսօր էլ մի մեշո կարտոֆիլ առար, բա հետո, չէ որ է դրանց պատճառով է, որ հիմա մենք սենց ենք, այս տղաների համար զոհվածները ամեն անգամ ես պետք է ասեմ, ամեն անգամ այս 18-19 այդ Կարմիչեցկի տարիքի երեխաներ են, եթե անցյալը լավը լիներ, որ ասում են մենք այն ժամանակ լավ ենք ապրել, այս տղաները չեն զոհվի։ Ես չեմ նայում զենք ունենք, զենք չունենք, բանակը լավ էր, լավ չէր, այս ղեկավարը լավ էր, վատ էր, ես դա չեմ նայում, դա մեղք է, ինչ որ մեղք են արել, մեղք, չար մի բան, խաբեություն, թալանտ, ստորություն, շատ կախարդություն, վհուկություն, դրանց հետևանքն է երեխեքը գնացին։ Ու բոլորը հրեշտակ դարած, այս վերջերս այս սահմանի հարցերին, որ կա տղաներից ինձ ուղարկեցին, ես էլ էջի մեջը գցել եմ, երկնքում հրեշտակներ են երևացել, շարան գալիս են, այդ մեր տղաներն են։ Այս հակամարտության ընթացքում շատ ու շատ կորած տղաներ կարող է վերադառնան։ Հա, հիմա մի որոշ ժամանակից կսկսվի նորից էլի գերիների հարցը, կկարգավորվի, ամեն ինչ կարգավորվել է, մի քիչ ժամանակա պետք։ Ու այս չարությունը հանել մեր միջից։ Եվ եթե նկատել եք, պատահական չէ, որ թուրքերն ու ադրբեջանցիները վերջին շրջանում ակտիվանում են։ Չնայած Էրդողանը պրոբլեմներ ունի։ Իրանք լավ են զինված, այդ բանակը հզոր բանակը, դա նոր չէ, էլի մեզ պետք չի, ասում են ինչի չեն կրակում, ինչի իրանք գերի չեն վերցնում։ Այդ կանայք են խոսում, բոլորը դառան էլի նորից ռազմական գործիչներ։ Տիկինուսա, բայց դե վիճակը իսկապես այդպեսին է, չէ՞։ Մարդիկ շատ հուսահատված։ Եթե հրամանը գնդեղ վերևից գալիս է մի կրակեք, ուրեմն պետք չի կրակել, իսկ ինչի իմ կարծիքով եմ ասում, իմ կարծիքով։ Իրանք դրանն են սպասում, որ մենք կրակենք։ Հենց կրակեցին, իրանք մտնելու են առաջ։ Ընդեղ էլ սա դրանք կա։ Ստեղ էլ սա դրանք կա։ Այս բախում է պետք որոշ ուժերի։ Որ կան առաջ ասեն, տեսեք ինչ եղավ, բայց հիմա այդքան չի տև, ինչը որ եղավ սեպտեմբերին այդպես չի։ Մի քիչ սենց իրարելի կվերջանա։ Իդեպ մեզ դիմողներից շատերը հարցնում են, ասինքը մարդու օրգանիզմի դերի ֆունկցիայի մասին, ինչ դերակատարում ունեն այդ օրգանները, ինչն է պատճառը, որ այսօր այդքան շատացել են հիվանդությունները։ Մի բան էլ մի հատ կարդամ։ Կարդացեք։ Նորելի, հա։ Ես կնոջից ուզում եմ բարև ձեզ պես է։ Տիկի Լուսա, ունեմ խնդիրներ, ամուսնու շատ եմ սիրում։ Ունենք մի տղա, երկրորդ երեխա չեմ կարող ունենալ։ Ընտանեկան խնդիրներ չունենք, ապրում եմ սկեսուրիս հետ, շատ հաշտ ենք։ Միակ խնդիրս ամուսինս է, խմում է, ուշ է գալիս, աղջիկների հանդեպ կապվածություն ունի, չգիտեմ ինչ անեմ, որ ընտանիքս փրկեմ, խնդրում եմ խորհուրդ տվեք։ Այս հարցը, որ այս աղջիկը բարձրացրեց, երիտասարդ աղջիկը, նման բաներ շատ կան։ Շատ, այս ամուսնալուծությունների հիմնականը դա խստիվ հիմա մեր Հայաստանում ուրիշ երկրների հետ մենք գործ չունենք, հատկապես այս պատերազմից հետո ամուսնալուծությունները հիմա խստիվ, ես էզոտերիկայով եմ ասում, արգելվում է։
Սա հոգեբանորեն չեմ ասում, որտեղ ժամանակակից հոգեբանությունն ասում է, ամուսինդ քեզ դավաճանում է, խմում է, հետը չես կարող ապրես, բաժանվի, որտեղ դու մարդ կոչվելու իրավունք ունես, որ պետք է ազատ ապրես։ Ես նորից կասեմ ոչ։ Այդ ամուսինը բաժակը ձեռքին չի ծնվել։ Ինքը սկսեց խմել, ուրեմն մի խնդիր ինքը ունի, որ խմում է։ Դա տղամարդու թուլությունն է։ Տղամարդը դավաճանում է կնոջը, ուրեմն չի ստանում կնոջից այն, ինչը որ իրեն պետք է։ Գնում է դրսում, որտեվ կինը որ խռով կանա, ոչ մի տղամարդու դադուրը չի գալիս։ Չի կարելի անկողնում խռովել ամուսնուց։ Սեփական ամուսնուց։ Սեփական ամուսնուց չի կարելի։ Էն էլ 5 տարեկան երեխա, անչափահաս։ Միջև 12 տարեկան դեռ երեխան հələ ձևավորվում է։ Չի կարելի բաժանություն, չի կարելի զույգերի վեճեր։ Այդ տղան գնում է ուրիշ կնոջ մոտ, երիտասարդ են 5 տարեկան երեխա։ Այդ ինչ եղավ այդտեղ, որ համ խմում է, համ գնում է ուրիշ կանանց հետ, ուրիշ աղջիկների հետ, չէ։ Հիմա եթե այս աղջիկը գնա որևէ գուշակի դիմի, միանշանակ վստահ եմ, կասի ձեր վրան արել թուղթուկիր։ Մարդուտ էլ ինչ-որ մի բան կերցրել են, ամենապրիմիտիվ էժանագին խոսակցությունները։ Ոչ մի գիրել թող չէ, կա ես չեմ հերքում։ Բայց հիմա, որ մեր Հայաստանը էգրեգր ահավոր կեղտոտված է, թույլ է, շատ թույլ է, բաց է, 70% կարելի ասել։ Բաց է, ամեն կեղտոտ էներգիա մեզ խփում է։ Դրա համար գերել կլինի, հիվանդություն էլ կլինի, նանոթային հիվանդությունը ինչքան շատ է, այդ վահանաձև կեղծի հիվանդությունները շատ են, դա չարություն է մտքի, որ չի արտահայտում կամ արտահայտում է իր մեջ է, չի արտահայտում իր մեջ է գցում, եթե այս ընդհանրապես ասեմ, յուրաքանչյուր տղամարդ, որ դավաճանում է իր կնոջը, գալիս է տարիք, որ արդեն հոգնում է, չի ուզում, չի կարողանում տղամարդը, ինքը անտեսվելու է իր կնոջ կողմից։ Այսինքն նաև ստանում է պատասխան միանշանակ։ Հիմա երիտասարդ է, ժողովուրդը ասա թուրը աչուծախ կտրում է, վաղը միսուր այդ թուրտը քորանալու է։ Ինքը չի կարա։ Արդեն կինը բարձրանում է, առամարած ունի։ Արդեն ճաշը կասի կուտես չէ, չես ուտի հեչել ուտես։ Մի 10 անգամ կասի մի բաժակ ջուր բեր, կասի վեկաս դու վերցրու։ Առամարվում է տղամարդը։ Եթե տղամարդը կուզում, եւ այդպես մարդկանց մոտ հիվանդություն, ես դա էլ պետք է ասեմ, որտեղ դա էլ է հիմնովին այդ իմպոտենտությունն է շատանում եւ այդ վանաձև չէ, սեռական կեղծերը։ Ոնց են ասում դրանք։ Բարձր, դրանց խնդրեմ։ Հա, մի խոսքով տղամարդու հիվանդություններն է շատանում։ Այդ պատասխանն է։ Իսկ եթե տղամարդու մոտ այդ օրգանը ճիշտ չի աշխատում, ինքը որ դառնում է ագրեսիվ եւ թույլ։ Իդեպ ասեմ, որ շատ են մեզ խնդրում, որ խոսեք առողջական խնդիրների, մարդու օրգանների մասին, ասենք են որ Պատիժներն է։ Պատիժներն է։ Միանգամից ողնաշարը եկավ, հələ թեք ողնաշարը ինչից է, վախից։ Կա չէ մարդկանց թեղ կոզիկություն աբերում վախը։ Նու ես ասել եմ սկզբից, որ յուրաքանչյուր հիվանդություն դա վախն է։ Ամեն ինչը վախից է գալիս։ Հին գործերին կպած, այդ անցյալը հինը չի ուզում ջնջի եւ բեռա վերցնում իր վրա։ Այս վզակոթի մոտ էլ որ սենց գունդեր կան, մեր կանանց մոտ հատկապես շատ է դա լինում, որ ոնց որ ասած դու քո խաչն ունես, քո խաչը քո չափ է, քո բեռն այդքան է, ամենքին իր խաչը ունի։ Պետք չի որ ուրիշի խաչը վերցնես իր, ուրիշը նաև քո ընտանիքի անդամներն են։ Ես հարևան բարեկամի մասին չի խոսքս։ Ամեն մարդ իր խաչը ունի, ինքը պետք է այդ խաչը տանի։ Ինքան բարձ մեխանիզմներ կան, որ Հիսուսին տանում էին արդեն խաչը բարձրացնելուց ճանապարհով։ Տեսնում եք ինչքան դժվար այդ խաչը Հիսուսին տանում էր եւ մի տղամարդ մոտեցավ, որ օգնի խաչը վերցնի, հետ բռեց եւ զինվորներն էլ հետ հրեցին։ Ինքը պետք է տանի այդ խաչը, այդ մեր ամբողջ ժողովրդի բեռն է։ Այո։ Եվ ասեմ ձեզ, իսկապես առողջական խնդիրները այսօր այնքան են շատացել, որ երբ գնում ես որևիցե ծանոթ բարեկամի հիվանդանոցում տեսնելու, ապշում ես թե այդքան ժողովուրդ որտեղից է հավաքվել։ Բուժումներ են ստանում։ Հիվանդությունները։ Այո, շատ օրգանները մարդկանց կարծես շարքից դուրս։ Այդ նյութականը չի, եթե մարդիկ ասեն նյութական վիճակից, որտեղ հարուստն է հիվանդանում։ Հարուստի ապահովացնել է հիվանդանում, ապահովված հիվանդություն ավելի ծանր է։ Ուղղակի իրանց պայմանները լավ են, որ ինքը կարող գնա ուրիշ երկրներում բժշկվի, բայց էլի չի բժշկվում։ Էլի չի բժշկվում։ Լիրա վառոչ մարդ չի գալիս, մեղմացում է տալի որոշ ցավերի, բայց էլի չէ։ Տեսեք եղուն կրծելն ինչ է, նևրոզ։ Բայց տարբեր մատեր, տարբեր իմաստ ունի։
5 մատը։ Նայած որ մատնա ինքը շատ կծում է, կտրտում է, դրանք նևրոսներ են եւ ամեն մատը 1 ամիս առաջ արդեն զգուշացնում է, եթե ասենք այս ցուցամատն ես դու շատ կրծում, դա քո կամքի թուլությունն է, կամքը դա չունես եւ ստամոքսն է։ Մի ամիս առաջ արդեն ինքը նշանը տալիս է, որ ստամոքսի խնդիր կունենաս։ Անհանգստություն, անհանգիստ ծրագրեր դնել, ծնողների հանդեպ չարություն, կոմպլեքսներն էլի ոնց որ ասում են բարդություններ։ Մարդիկ նաև շատ են հարցնում կախարդանքների մասին, իրոք կան կախարդանքներ։ Շատ են, հիմա շատ են անում։ Ես երեք հետաքրքիր մի ամիտ բացեցի, ես արդեն դարել է Ռուսաստանի նման մեր Facebook-ը։ Որտեղ նայում ես դարել են գիտնականներ, շատ գիտնականներ են հայտ, գիտունիկներ են անգետիկ են նման, գիտունիկներ են հայտնվել, աչք են հանում, չգիտեմ ինչ են հանում, թուղթուկեր են հանում, կախարդություններ են անում, փիլիսոփայում են, ախարցանն են, ես մտնում եմ մեջերը նայում եմ իրանց, հետաքրքրում են ովքեր են, իրենց անձնականը լավ չի, իրենք չունեն ինչ-որ մի բան, ոնց ասում են բժիշկ կերքեր չէ, առաջին ես էքստրասենսներին շատ էի բանանում, որ ասում առաջին երթին քո գլխացավը հանի, նոր արի մատամի ցավը հանի։ Ինքը պետքա կարգին լինի, որ ես տեսնեմ, սովորեմ, ասեմ, տես ինչ անում, որ ինքը սենց է։ Օրինակ էլեմենտար բան ասեմ, մի քիչ սահմանափակ բան է, բայց ասեմ, կոսմետոլոգները որ կան այք, չի, ես միշտ նայում եմ իրանց մաշկին։ Այնքան կա, որ լավը չի մաշկին, ինչքան իրանք շպարված են, որ ծածկեն քողարկեն չերևա, դե թող իրան բժշկի, ինձ ոնց է բժշկում ինքը։ Իհարկե, եթե մարդը իր օրգանիզմը չի կարողանում պահել նման վիճակում, ինչպես կարող է ուրիշինը։ Ինքը պետքա խորհուրդ տա, ու հիմա շատերը խորհուրդ են տալի։ Բոլորին խորհուրդ են տալի, այդ մեր ազգի անպարտավորությունն է, որ ասում են, որ դուրը ծեծես թակավոր են, չէ։ Դրա համար շատերը ողնաշարի խնդիր ունեն, շատերը, այդ մեր անպարտավորությունն է, որ հարվածը տալիս է ոչ ողնաշարն, ասում հերիքա քիթը տնկես։ Այո։ Դե մենք անընդհատ խոսում ենք, իհարկե, ես աշխատում եմ ձեզ շաքարի հիվանդություն, որ շատեր ունեն, խանդը, ցանկություն ղեկավարել ուրիշի կյանքը։ Հիմա մարդ ասենք, որ ունի շաքարի դիաբետիկներ, կասի, ես խանդոտ չեմ։ Այս պահի մասին չի։ Սա ընդհանրապես է, եթե դու խանդոտ մարդ ես, տարիների ընթացքում կամած այդ քո խանդի հողին վրա դու ունենալու ես խնդիրներ։ Իսկ խանդը ինքը հիվանդություն է։ Նշանակում է դու քո ուժերի վրա վստահ չես, որ խանդում ես ինչ-որ մեկին, որ չես էլ տեսել ինքը ով է։ Այո, խանդի իհարկե պարագայում ամեն ինչ կարելի, ամեն ինչ կարելի ականատես։ Գլխացավերը յուրաքանչյուր օրգանին հին առաջինը ես ամենքի առաջ գրել եմ վախ, շատ են, էլի գլխացավը նորից վախ եմ գրել, որտեղ ամեն ինչը վախից է գալի, վախ այդ անհանգստությունն է, ներքին տագնապներն է, ինքնա քննադատ, չկայացած զգալ իրեն, տալիս է գլխացավ, եւ այսպեսի մի բան էլ կա, եթե մարդ աղիների խնդիր է ունենում, ինքը գլխացավել է ունենում, ինքը գլխացավի տեղ է խմում, բայց չի անցնում, փոխանակ աղիները կարգի բերի։ Հետաքրքիր է, այսինքն աչքը ունքը ասում է դզելու փոխարեն աշկել ես։ Աշկել են, հա։ Ու տեղեր են խմում մի օրգանի, բայց մի օրգանը վատացնում է։ Ու մի բան էլ, որը շատ կա հիմա, վաթոտ բերանից գալը։ Դուք պատկերացրեք։ Բամբասկոտ մարդկանց մոտ բերանից միշտ վաթոտ է գալիս։ Բամբասողների։ Այո, չարախոսները որ կան։ Վատ մտքեր, կեղտոտ միջավայր, որ վատ տեղեր են իրանք մտնում, կեղտոտ միջավայրեր են լինում։ Հետաքրքիր բան ասեմ, մի աղքատ կին կար փող էր մորում մեր փողոցի վրա։ Ես գիտեմ, ես նոր չեմ գրել այս ամեն ինչը, հավաքած գրականությունից, հետո պրակտիկան, կյանքը, աստրոլոգիան, ամենը, որ կարողանում ես հիմնավորվես մի բան ասես, թե չէ, ես ասեմ, հա քո գլխոցավ այս ինչ բանից, եմ ես կասի, չէ, սենց չի, հիմնավորում պետք է լինի ամեն ինչին։ Այդ փող հավաքող կնոջից դիտավորալ այնպես մոտ է կանգնել, տեսնի իրոք հոտ գալիս է, թե չէ։ Եվ ինչ։ Չէր գալիս։ Չէր գալիս։ Հետաքրքիր է։ Գիտեք ինչի, որտեղ ինքը այնքան բարի է այդ կինը։ Հա։ Այնքան բարի է, ինք օրհնանքով ման է գալիս։
Այսինքն իր բարությունը կարող է մյուսներին Ինքը օրնում է 10 կոպեկ էլ 10 կորնի, չտասել կորնի, բայց կին կա որ այդ խիստ 10 տալ ինձ 15 չի շպրտում է, մեր փողոցում կա դες մեկը։ Այո։ Ասում եմ իմ հաշվի փող մի աշխատի։ Իմ հաշվին փողն է, իրանք լավ էլ փող ունեն։ Ամենք իր փողոցին ասած մայլան ունի։ Թարախը տեսեք մեղքի զգացում։ Շատ կարևոր է։ Մի կին ինձ զանգ տվեց իր տղան հիվանդ էր։ Ջերմությունը բարձրանում, չեն կարող գտնեն ինչից է, ես չգիտեմ, այդ տղան ինձ մոտ շուտ եղել էր, թաքուն էր եկել, մաման չգիտեր, որովհետև անկարգ բան էր արել։ Հետո որ մայրը զանգ տվեց ջերմությունը չի իջնում, ես էլ չդիմացա, ասես թռավ բերա, դե խոյեմ, պետք է անմիջապես մի բան իմպուլս տվնի, ասի փորումն այնքան թարախ կա, որ չի մաքրվում, ու հայտնաբերել են, որ իրոք կա, որտև ինքը հայոյում է շատ փիս այդ տղան։ Շատ փիս հայոյում է, կեղտոտ բաներ անում, հերիք չի կնոջնել դավաճանում է, հայոյում է։ Զարմանալի բան է, տղամարդը համ խմում է, համ դավաճանում է, հերիք չի գալիս է կնոջ վրա ձեռք է բարձրացնում, որ կինն ասում է, ինչի քեզ կարգին չես պահում։ Խեղճ կանայք, ինչեր ասես, որ չեն քաշում։ Կինը խեղճ չի։ Երբեք կինը խեղճ չի, կինը ուժեղ է։ Կինի բնությունը տենց է ուշտել, իմաստուն է կինը։ Մենք ամուր ենք այդնիկ կանգնած։ Բայց դաստիարակություն, ամեն ինչի հիմքը դա դաստիարակությունն է։ Ճիշտ է։ Կինը պետք է իր ծնողից աղջիկը իր ծնողից դաստիարակվի, որ նոր գնա մարդի։ Ու որ ինքը այնտեղ որդի պետք է ունենա, ինքը արդեն պետք է դաստիարակված լինի, որ իր երեխան ճիշտ դաստիարակի։ Հատկապես երբ որ կրծքով կերակրում է, որտեվ կաթի միջոցով ամեն ինչ փոխանցվում է դեպի երեխան, հետո այդ երեխան որ նյարդային է լինում, լավ չի քնում, անկարգ բաներ անում, այդ ամբողջ մամային միտքն է։ Չէ որ ասում են երեխաները հայլեն է ծնողների։ Այո, այո։ Դե Տիկինուշ, իհարկե ես հակված եմ որ հավատալ, որ այնուամենայնիվ իսկապես կան այնպիսի իրավիճակներ, երբ մարդ անկախ իրանից կարող է հայտնվել այնպիսի դրության մեջ, որ նույնիսկ հիմար քայլեր կատարի, բայց դրա համար մենք պետք է մեր ուղեղը միշտ ցապ պահենք։ Ես լավատեսություն եմ ուզում, այս ինչ որ հիմա մեր Հայաստանում կատարում է, դրանք բոլորը ժամանակավոր բաներ են, եթե պատմությունը կարդան են հնուց եկած, միշտ էլ եղել է այդպես բաներ, միշտ։ Միշտ եղել է այդ ընտանեկան, այս քաղաքական հարցերը, որ կա, դրանք միշտ կան։ Մի քիչ ժամանակ է պետք։ Ուղղակի հիմա ժամանակաշրջանն է այդպեսի։ Դարաշրջանի ժամանակաշրջանն է այդպեսի, որ կարծես թե բոլորը դառան գրագետ, բայց գրագետ չեն։ Եթե գրագետ լինեն ու գիտելիք ունենան, ամեն հերուրյանքի, ամեն սանդրանքի չեն հավատա։ Ու էլի ես խնդրանքով դեր ընտրություններին, միջև ընտրությունների կհանդիպենք, բայց ինչ չթվում, որ այդ ընտրությունները սենց հեշտ ու հանգիստ մի անգամից պետք է անցնի, որովհետև կեղծիքը ու այնտեղ կարող միջև անգամ հետել ընկնի, երևի ավելի ճիշտ կլինի։ Այսինքն չեղարկվի։ Հա, երևի ավելի ճիշտ կլինի տենց, բայց որտեղ օրը ճիշտ ընտրված չի, ես նայել եմ։ Ինչի՞ միա չեն խորհրդակցում, դրանք ես չեմ հասկանում։ Դե մեր իշխանությունները այդ ընտրական կենտրոնական հանձնաժողովը սովոր են քննարկում։ Ախր ինչ գիտեն, որ ինչ անեն, բան չգիտեն, որտեղ ամենագետ են։ Մարդիկ այն մեր երկրները բոլոր տեղեր պատերազմ եղել է, բոլոր տեղեր սպանություն, դավաճանություն, սահմանները աշխարհում բոլոր տեղեր, բայց մի փոքր երկիրը դարել է այսքան, որտեղ լսել գիտեն։ Մեր ժողովուրդը սովորել չի սիրում, վատը սա է, ծույլ ենք մենք։ Ծույլ, սարսափելի։ Չեն ուզում սովորեն ոչ մի բան, այս թուրքերին են այդքան խոսում, թշնամուն չպետք է պախարակել, թշնամուց պետք է սովորեն։ Այդքան իրանց ոչխար, հիմա մեր հային ժեխ ասում, այդ ինչ այլանդակ բառը։ Այդ ինչ բառը, որ ժողովրդին կարան, էտով հնարեց այդ բառը։ Չի կարել, ախր, ով է մեղավոր, մենք ենք, մեր դավաճանը մեր մեջ է, դրսում չեն է։ Մենք մեր մեջ պիտի փնտրենք այդ դավաճանը։ Հարևանը տել է դավաճան։ Կողքը դավաճանն է, դուրս ես գալի դավաճանություն ես տեսնում, բոլորն են դավաճան։ Ուզում են որ լավ լինի, դրա համար ես Փաշինյանով եմ օրինակ բերում։ Իր կողքը ամբողջ շրջապատված են դավաճաններով, կարող է հարևանն էլ լինի։ Դե մենք հիմա նկատել ենք։ Իսկ եթե մեկի կողքը լինի դավաճան, հիմա պատկերացրեք բահը ձերքնա Բոստանը, պետքա գնաք կարտոլ ցանեք։ Ես հա կամ կողքի հարևան եմ, հա կամ քարքացեմ։ Ջուրը փագեմ, ես անեմ, քո ձեր կարտոլը չի աճի։ Ճիշտ եք, միանգամայն ճիշտ եք։ Պետք է շուրկակ այդ բավ մի լավ խփեք գլխին։
Որ խելքը գլուխը գա, էլ մեկ էլ քարչ գծի ձեր բուստանը։ Դե տիկին ուսա, մենք սորիկ որ ծրագրի վերջում դուք այնուամենայնիվ այսպես դրական լիցքեր եք հաղորդում։ Լավատեսությունն է պետք։ Ու աստուն կպնել է պետք, կպնել։ Եկեղեցի գնալը դա դեր Աստված չի։ Մոնվարելը դա դեր Աստված չի։ Դա սերն է ու բարությունն է։ Եվ դաստիարակություն, երեխաներին պետքա ծնողները դաստիարակեն։ Ինքը իր վերեն ես միշտ եմ ասել ու անգամ կկրկնեմ։ Մեր ամենաճիշտ դատավորը դա Հայլին է։ Եթե դու քո հանդեպ անկեղծ ես, եթե դու քեզ սիրում ես, դու Հայլուն կնես, քո սխալները լրիվ կտեսնես ու կշտկես։ Ու քիթը չես խոթի ոչ մեկի գործերին, թող քաղաքագետ իր գործով զբաղվի, հաստուխն իր գործով։ Կոշկականն էլ իր գործով, քիթներս չխոթենք ոչ բժշկի գործերի, ոչ էլ քաղաքագետի, ոչ էլ քաղաքապետի։ Ոչ մեկի, ամենքն իր գործով։ Դե ես ձեզ հետ լիովին համամիտ եմ, եւ պիտի ասեմ, որ որքան էլ մենք փորձում ենք այդ գաղափարները տեղ հասցնել, բայց այնուամենայնիվ կան մարդիկ, որոնք համառորեն չեն ուզում։ Իրանց վատ կլինի։ Ճիշտ եմ ասում, վատ կլինի, ովքեր չեն լսում, իրանց դրել են ամենայի տեղ, քիթը տնկած են, իրենց վատ կլինի, որտեղ պատիժներ գոյություն ունի։ Չգիտեմ, Երկնային։ դուք ինչպես ինձ մոտ մի ներքին բան կա, վախ կա, որ այս ընտրությունները այնուամենայնիվ չեն կայանալու։ Չգիտեմ։ Դուք ինչպես եք նայում, աստղերը ինչ են։ Ես քաղաքական ոչ մի բան էլ ասեմ, որովհետև մարդիկ ճիշտ չեն հասկանում։ Լավ, մի ասեք, Հետո ինքը տարիները հիմա գնալով անցյալ տարվանից է դա սկսել անկախատեսելի տարիները։ Անընդհատ այն փոփոխող։ Չի միշում 15 թվականին էր, թե 11-ին էր 6 խավարում եղավ այդ ժամանակ։ Ոնց որ անցյալ տարի եղավ խավարում, 6 խավարում եղավ, այս տարի 4-ն է։ Այդ ինչքան խավարումները շատ այնքան երկրին հարվածներ կա։ Հայ 15-ին էր, կարծեմ 15 թվականին էր։ Այո։ Դրա համար փիզբաներ շատ եղավ, ստորագրություն շատ սահման հետ կապված, փողերի հետ կապված ավանտյուրնի վատ բաներ եղավ շատ, վատ տարի էր դա համարվում, որ սխալ բաներ ստորագրվեց։ Պարզ է։ Չեմ հիշում, այդ ժամանակ էր այդ սահմանների հանձնում, ինչ էր, չեմ ուզում խառնվել, որտեղ դա իմ գործը չի իսկականից։ Այն հիմա էլ նույն բանը, քանի որ հաջորդ տարի օրենքների տարի է, իրավական տարի է համարվելու 22 թվականը։ Հիմա մի փոքրիկ ժամանակաշրջան, մինչև հուլիսի վերջը, աստղերը մեզ այդ աստղ չեմ ասում, մոլորակները մեզ այդ հնարավորություն տալիս են ու ամբողջ աշխարհում են տալի վերափոխվելու, մաքրվելու, հավատալու։ Բայց սրայից զուգահեռ գնում է նաև կախարդությունը, որը շատ վատ հետևանքների կբերի։ Ես ամեն անգամ կրկնում եմ, Հայաստանին չի կարելի մագիայով զբաղվել, չի կարելի ոչ մի թուղթուկերերի, ոչ մի ֆշֆշներով ինչ-որ բաներ բերել հաջողության, չի կարելի, կեղտոտված է։ Այն Ղարաբաղում տատիկ պապիկի կողքը ինչ-որ բաներ են դրել, ասեցին հրյա բանա մասոնների այսի մինչ անգրագետություն այնտեղ մասոնների բան չկա։ Մեկը ասի չի կարելու իրար հետև գնում առանց հասկանալու դրա իմաստը ինչ է։ Թող բացանեն գրականություն կարդան։ Հիմա ես հետո մյուս հաղորդման ժամանակ մանրակրկիտ կբացատրեմ այդ նշաններն ինչ են հիմա էլ հանեցին։ Այդ ուժ է տալի, պաշտպանիչ մի հատ ուժ էր։ Եթե վերցնում են կախարդություն աշխարհում միշտ եղելա կլինի։ Այն ֆեյան դա բարին է, բայց վհուկությունն է չարը։ Ես մի անգամ ասել է թող չխառնեն վհուկություն, մոգություն, կախարդություն, հմայել է դրանք լրիվ տարբեր բաներ են։ Անգրագետությունից ելնելով մի բառով ասում են կախարդություն։ Այս աստրավոյանն էլ են կախարդություն համարում առանց հասկանալու։ Ստույգ թիվը ոչ ոք, ոչ մեկը չգիտի աստրավոգան երբ է առաջացել։ Ոչ ոք, որտեղ դա Բյուզանդիայից եկած բան է, հին, հետո Հունաստան գնաց, ստույգ մեր թվարկությունից առաջ։ Մեր են քարոզներ նայեք։ Էլի նույն բանն է։ Աստված բոլորից հետ։ Այո, շնորհակալ եմ։ Տիրոջ աչքը բոլորից գլխին լինի, ամեն առավոտ արթնանալուց թող սթափվեն ու շնորհակալ լինեն Աստծուց, որ այսօր մենք խաղաղ լուր ենք լսելու, որ մեր գերիները հետ կվերադառնան, որ մենք էլ մահեր չենք ունենա, որ մեր բերանները մաքուր կլինի, չենք անիծի, մեր մեղքերը ոչ մեկի վրա չբարթենք։ Որքան հնարավոր է մաքուր, ազնիվ եւ բարություն անենք։ Ու ամենակարևորը աղոթենք միշտ։ Եվ դաստիարակվենք։ Եղավ, շնորհակալություն Տիկին Լուչա։ Սիրելի բարեկամներ, Աստղաբան հոգեբան Լուչա Հակոբյանն էր հերթական անգամ մեր տաղավարում։ Մենք պայմանավորեցինք Տիկին Լուչայի հետ, որ հաջորդ հանդիպման ժամանակ
ինքը իհարկե կխոսի նաև այն նշանների մասին, ինչի մասին ինքը ակնարկեց, բայց ամենակարևորը հուսանք, հավատանք եւ սպասենք։ Այսօր այսքանը։ Ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։